Կոմբատ Տելեգրամյան ալիք Պատերազմի սկզբից Ադրբեջանը սահմանափակեց երկրի ներսում սոցցանցային հասանելիությունը իր ժողովրդին մատուցելով սուտ ու կեղծ լրատվություն։ Ռազմաճակատում այս քանի օրերի ընթացքում անհաջողություններից այսօր արդեն նկատելի են սոցցանցերում գնալով աճող պանիկան, շահիդների նկարներով ու այդ երկրի իշխանություններին քննադատելով։ Ինչ է կարծում, ինչ իրավիճակ կստեղծի, եթե Ադրբեջանում անսպասելիորեն բացվի տեղեկատվական սեղմված զսպանակը։ Ադրբեջանում զսպանակը բացվի, թե չբացվի, ադրբեջանական հասարակության, ադրբեջանում ապրող քաղաքացիների դժգոհությունը ու դրանից բխող այլ գործողությունները դեռ արջևում են։ Դրանք երկար չեն սպասել տալու, վստահեցնում եմ։ Նարեկ Արուշանյան, ինչ իրավիճակ է Հադրութում, արդյոք այստեղ կան դիվերսիոն խմբեր։ Եվ Հադրութում, եւ Հարակից գյուղերում արդեն նշել եմ ինչ իրավիճակ է, մարտերը շարունակվում են։ Թշնամական ուժերը փորձել են բոլոր հնարավոր ճանապարհներով, իսկ նախընտրելին իրենց համար միշտ եղել են հիմնական մայրուղիները, ասֆալտապատ ճանապարհները, ձգտել դեպի Շուշի, բայց բոլոր ուղուսներում ջախջախվել են։ Այդ զորակները իրենց համար դժոխք են դառնալու։ Մենք այսօր ցուցադրել ենք կադրեր, հավատացեք, այսօրվա մեր ցուցադրած կադրերից ավելի սարսափելի կադրեր կան իրենց հասարակության համար, ուղղակի կնկարենք այդ ամենը ու ցույց տանք։ Կարծես այլ հարցեր չունեմ, թե այս հարցը բացեմ, շրջապատ թերթ։ Եթե անցնող 3-4 շաբաթում ձեզ ասացի պես ավելի լայնամասշտաբ պատերազմ էր ընթանում 5-րդ սերնդի, իսկ հիմա փոքր տեղային դիվերսիոն կարող է մեզ զբաղեցնելով իրենք համապատասխան զինտեխնիկայի համալերման հարցն են լուծում, ըստ էլ Ադրբեջանում հնարավոր է զինվորական բունտ։ Հարցին ըստ էության պատասխանեցի, բայց կոնկրետ, ինչպես նշել եմ արդեն, վերջին 2-3 օրը դեպի Շուշի անդադար իրենց ձգտումները այնքան էլ դիվերսիոն խմբերի գործողություններ չէին։ Հիմնականում տեսակ այսօրվա տեսանյութից մարտավարական վաշտային խմբեր են, այսինքն դրանցում հիմնականում կան նաև դիվերսիոն խմբեր, այո, վարձկաններ եւ այլ ստորաբաժանումներ, այո, էլիտար ստորաբաժանումներ են, որոնց տրված է համապատասխան ուժեղացում որպես զրահատեխնիկա, որպես կանոն թեթև ու արագաշարժ զրահատեխնիկա, լավ սպառազինված են եւ փորձում են եւ կարող են այնքան այնպեսի պատրաստություն անցել, որ կարող են 3 թե գիշեր նույն ուժգնությամբ մարտ վարել, աջակցում են հիմնականում իրենց հրետանին, բայց այսօր վստահաբար կարող եմ ասել, որ եթե նույնիսկ առանձին խմբերի պայքարը մարտը Շուշի ուղությամբ դեռ շարունակվում է կամ կարող է լինել, ապա զուտ հրետանին այսօր հայոց հրետանին բարիս բուն իմաստով Շուշիի մարտերում պարտության մատնեց իրենց հրետանուն, դա փաստ է։ Կարծես թե այլ հարցեր չունենք։ Այս պայի դրությամբ մարտերը շարունակվում են, նույն ինտենսիվությամբ չեն, ինչպես նշեցի։ Հարգելի ժողովուրդ, պատերազմը շարունակվում է, պատերազմը սաստիկ է, նորից եմ կրկնում, պատերազմը մեր գոյության պայքարն է, մեր լինելիության պայքարն է, առանձին վերցրած Քարինտակի պատերազմը չէ, Քարինտակի մարտը չէ, առանձին վերցրած Շուշիի ճակատամարտը չէ, սա այս ժողովրդի լինելիության պատերազմն է։ Լցվեք վճռականությամբ, մի կողմ թողեք որևէ կասկածամտություն, վստահեք մեր բանակին, հավատացեք հայոց ռազմիկի բազկին, ու նա հաղթելու է։